Բարև ձեզ, Տիկին Խանջյան, ինչ է կատարվում Հայաստանում, ինչպես կբնորոշեք, կբնութագրեք։ Գյանքիս ամենա գեղեցիկ փորձառությունը, ամենայն գեղեցիկ հեղափոխությունը, որ գրնայի Երևանայել, այսքան քիրքեր կարդացած եմ, այսքան կինոներ տեսած եմ, այսքան բակություններ լսած եմ, բայց այս պահուս իսկապես ազնիվ հանդարտ հեղափոխությունը, ագրադես լալը ամենամեծ նվերն է իմ գյանքիս գրնամիսը։ Այս ճանապարհին ինչ տեսակ, ես նկատեցի հեռախոսով նկարում էիք ձեր ոգևորությունը, չէիք թաքցնում։ Ինչ չտեսա, ամեն նորածի մանուկեր, մայրեր, երեխաներ, բադանիներ, երդասարտներ, մամիկներ, բաբիկներ, այսինքն այդ ալցրևին դակը ամեն մեկ քյուղ կամ քաղաք արդեն կսպասեին ժամերով, անհավատալի էր իրենց ներկայությունը, որովհետև ըստ երևույթին նոր իրենց կյանքի մեջ հույսը մեջտեղ եկած է, և այդ հույսն է, որ կտեսնեի, և որ կտեսնեի Նիկոլ Փաշինյանի դիմաց ինչպես գվազեին զինքը համբուրելու, գվազեին իսկապես, այդպես հզոր կամք և ուժ չեմ տեսած երկար տարիները ժողովրդավար, այսինքն իրականության մեջ, Հայաստանը այսօր օրինակ կդառնաք աշխարհի իր ցայնը հնչեցնելով հանդարտ, բայց ընդհանուր մասնակցությամբ բոլոր ժողովրդին, ասիա քաղաքացի իրավունքն է, բարդականությունն է, բայց նաև նվերն է, որ գտակր այսօր Հայաստանի մեր հայ պատմությամբ։ Դուք հատուկ այս շարժմանը միանալու համար եք եկել Հայաստան։ Ուղղակի հատկապես եմ միայն այդ պատճառով, այո։ Տիկին Խանջյան, ինչու պայթեց սա համատարած ցուցալքության, որ մարդիկ դուրս չեն գա փողոց, հաշտվել են ամեն ինչի հետ և հանկարծ ականատես ենք լինում 100,000-ների փողոցներում, ինչ եք կարծում, ինչ տեղի ունեցավ։ Որովհետև կգարձեմ մարդիկ այնքան վախեցած են դարիներու, դասնյակ դարիներու ընթացքին, և ինչպես որ քիչ առաջ ասեցի, Նիկոլ Փաշինյանը առիթը տվավ, որ մարդիկ անդրադառնան, որ վախնելու պատճառ չկա, պետք չկա։ Ուրեմն մարդիկ հավատացին, կհավատան Նիկոլ Փաշինյանի, որ իսկապես կարելի է ձերբազատվել այդ վախեն, երբ մարդ վախ չունի և որ արդեն դուժելի կալ չունի, որդև այնքան դաժան վիճակի մեջ գաբրի հայությունը Հայաստանի մեջ, աղքատության վիճակը անընդունելի է, ապակայի բագասը անընդունելի է, երդասարտության բոլոր անհետանալը արդասահմանի մեջ անընդունելի է, և որ մարդիկ կանդրադառնան, որ այլևս դուժելիք բան չկա, միակ բանը, որ դակավին կփափագին, մեկն է, որ հույս կարենա դալ իրենց, և Նիկոլ Փաշինյանը կրծավ նվիրել այդ հույսը ժողովրդին, և այդ արժանապատվությունը ետ վերադարձե ամեն մեկ քաղաքացի, որու իրավունքն է և արդար պահանջկը։ Դուք կիսում եք այդ մոտեցումը, որ հենց Փաշինյանն է ժողովրդի թեկնածուն վարչապետի պաշտոնում։ Գիտեք, Ադիգա ժողովուրդը ինքը պիտի փաստի ամենահետևից, ես ինչ որ ականատես կլնամ, որ այդ թիվերով, որ մեծ թիվերով, որ կտեսնեմ, որ մասնակցությունը ժողովուրդի, ըստ երևույթին փապակնին կհայտնեն, որ հստակ ձևով, եթե ժողովուրդի փապակը այդ է, պարլամենտի ներկայացուցիչներ կներկայացնեն ժողովուրդը, ուրեմն անոնց փապակը պետք է իրականանա այդ ձևով, պարզապես։ Եվ Տիկին Խանջյան, ինչպես ընդունեցիք Սերժ Սարգսյանի հրաժարականի լուրը, դուք այդ օրին Հայաստանում չէիք։ Ոչ, ես այդ օրը Բերլինում էի, և իսկապես այնքան անհավատալի լուր էր, հակառակ որ հետևած էի այդ ինտերվյուին, որ տեղի ունեցա պարոն Փաշինյանի և Սերժ Սարգսյանի միջև, բայց ինչպես որ գիտեք, այդ առաջը արդեն ուղարկած էի Սերժ Սարգսյանի փաստամակը, ասելով, որ չսիրվեցաք, որու սխալն է, այս պահում կտեսնեմ, որ Նիկոլ Փաշինյանը կսիրվի ժողովրդի կողմէ, ուրեմն որուն է հարկանքը, հարկանքը այդ մարդուն է, որ արժանապատի իր ձևով կվերադարձնե ժողովրդի իր ցայնը, իր պահանջներու, իր ամուգներու բոլոր պայմանները հարկելով և իրենց հույս տալով, որ կարելի է փոփոխություն Հայաստանի մեջ, և միան Հայաստանի մեջ փոփոխությունը կարելի է, եթե ներքին փոփոխությունը լա ժողովրդի ցայնով։ Հիմա վերջին քայլը որն է, ինչ պիտի լինի, որ հանգուցալուծվի այս ճգնաժամը, որ կա Հայաստանում։ Ես կուսամ, որ մայիս 1-ի ընտրությունները բիդելան տապանցիկ, արդար, փոխանթակ, համազգային, այսինքն բոլոր ժողովրդի ցայնը և բոլոր տեղեկնածուները լան արդար, և խարտախություններ չլինեն, ինչպես որ մենք ականատես եղանք 2017 թիվի ընտրություններում։ Ես կուսամ, որ այդ մեկը կարելի բիդելա մայիս 1-ին, որով
որ այդ ինչ որ կտեսնեմ միան այդ կփաստ է, որ ժողովուրդը իր բանջիկները քիդե եւ կբանջի եւ պիտի չի հերանա։ Եվ եթե բադայի որ խրտախություն ներ բադային դակավին, ես գազե ժողովուրդը պատրաստ է շարունակելու իր պայքարը։ Շնորհակալություն Տիկին Խանջյան։